վաղուց սիրիմ նա, ինքս Դադա եմ Մհեր Լեռնիկի, ինքս սաղ 18 տարեկանից ծառայում եմ, սաղ մչո 32 տարեկանում զոհվել է, սաղ կռվների մասնակից է, պոստում դիրքում է զոհվել է։ Որ դիրքերն էր պաշտպանում, վերջին օրին որտեղ են եղել։ Ինքը եղել Ճարտարի մոտիկ դիրքի, ես կոնկրետ թիվը պոստի համար չգիտեմ ես, որ դիրքում է եղել։ Ինքը ծառայության մեջ եղել, ծառայության մեջ է զոհվել է, թուրքերը այդ պոստը վերցրել են, մնացել է պոստը։ Հետո հանեցին, ոնց ստացվեց, բերեցին, իրանք բերեցին ստեղ։ Այդքան բան։ Վերջին անգամ երբ եք կապի մեջ եղել, ինչ էր խոսում, ինչ էր ասում, դուք որտեղ եք վերջին։ Ինքը միշտ չի վախենում, ասաց կռիվ չի լինելու, ռուսները պոստը ստեղ են, մեզ պահելու են, արխային կաց հեր, բայց դե ստացվեց, ռուսները ոչ մի բան չարին, թուրքերը պոստը վերցրին։ Իսկ նոյեմբերի 9-ի հետ կապված, հա, 20 թվականի, դուք որտեղ եք եղել այդ օրվա հետ կապված։ Ես գյուղում եմ եղել, սա ենիք է գյուղում եք եղել, Ճարտար գյուղում, Ճարտարում եմ եղել։ Ինքն հենց Ճարտարի ներքև դիրքում է եղել։ Տենց էլ զոհվեց, ինչ անի։ Մի շաբաթ դիրքում ընկած կացավ, հետո հանեց։ Քան բան ինչ ասեմ ես։ Ձեր որդին, այսինքն, 20 թվականի կռվից 3 տարի հետո, հա, ճիշտ հասկացա, 23 թվականին է զոհվել։ Ինքը 23 թվականին է զոհվել։ Հա։ 23, բայց սա կռվներն է մասնակից է ինքը եղել։ Ամուսնացած է։ Չէ, ամուսնացած չի։ Ինքը, բայց ամուսնացած չի։ Չէ։ Իսկ 20 թվականի հետ կապված, հա, այդ ելքը, արդյոք պատերազմը, հա, Ինքը 20 թվականի եղել է առաջնագծում, ինքը վառորդ է եղել։ Սաղ իրան էլ ճանաչում է, ես ինչքան տղաներ կային երկրորդ դիրքերում, երկրորդ բինում բատալիոնա, պոլկա, ինչա։ Դեղ սա ճանաչում, ինքն է վադավոզի շոֆեր է եղել։ Սաղ են ջուրը հասցնելիս, բան, սաղ իրան ճանաչում է։ Սաղ շփոթված, հա, սաղ զենք ստացանք, թե կռդե ուժը ուշ սաղ, ինչ անենք։ Ոչ մի բան չկարացինք անենք։ Լազը չկարացա գնամ դիրքից հանեմ բերե, ոչ մի բան չթողեց, թուրքերի մեջ ընկած էր ինքը։ Տենց։ Իսկ հիմա որ հետ հայացնայում եք, հա, եւ այդ հայտարարությունները, որ ասում են, Արցախը Ադրբեջան է կամ չգիտեմ, ինչպես եք դուք վերաբերվում այդ հայտարարություններին իշխանությունների մակարդակով ամենաբարձր։ Ոնց կարա Արցախը այդքան զոհեր եք տվել, Արցախը Ադրբեջան լինի, ինչ ասեմ ես։ Իմ ձեռին ինչ կա, ոչ մի բան չկա, բայց որ տան լավ կլինի, էլի, կգնանք։ Այդքան արյունա թափել այդ, անմեղ երեխոց արյունը թափել է դիրքերում։ Ինչ ասեմ։